այդ շրջանավարտներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն պարոն Պարսավեր։ Ուրա! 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 Վարչապետ Բոգնդապետ Արուստամյանը ներկայացել է ավարտական փաստաթղթեր եւ սպայական դաշույն ստանալու համար։ Հարավի Հայաստան Հանրապետության։ Կանեւ շար, ուսում եք։ Հարավի Հայաստան Հանրապետության։ Լեյցերանց մարտի ավարտական փաստաթղթեր եւ սպայական դաշույն ստանալու համար Ծառայեմ Հայաստան Հանրապետության։ Շնորհավոր։ Ավարտելով Հայաստանի Հանրապետության ռազմաուսումնական հաստատությունները այսօր սպայական ուսադիրներ գրելու պատին արժանացան եւ ձեւավորված ավանդույթի համաձայն հանդիսավոր պայմաններում նրանց ավարտական վկայականություն։ Դրոշակագիրներ, դիվիզիոն տերերի քայլող, մարշ! Հեռավորությունը մեկ գծայրի, հավասարություն դեպի աջ։ Thank you.